հաստատել ենք եւ անցնում ենք օրակարգի զեկուցող հարցերի քննարկմանը։ Առաջին զեկուցող հարցը օրակարգի 50-րդ հարցն է՝ բարձր տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցության մասին եւ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծային հավանություն տալու եւ անհետաձգելի համարելու վերաբերյալ նախագիծն է։ Զեկուցող բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար պարոն Հայրապետյան, խնդրեմ։ Մեծարգո փող վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում բարձր տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցության մասին եւ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը։ Պետք է նշեմ, որ տարիների ընթացքում կառավարությունը մի շարք պետական աջակցության ծրագրեր է առաջարկել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը զարգացնելու նպատակով։ Կարող եմ ասել, որ այս տարի ընթացիկ տարում դեռևս գործող մի քանի կարգավորումներ կան, մասնավորապես մինչև տարեվերջ գործում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը, ոլորտի աջակցության ծրագիրը, որով փոքր ընկերությունների մինչև 30 հոգանոց ընկերություններին տրվում են հավաստագրեր, և դա ենթադրում է, որ սահմանվում է 20%-ի փոխարեն 10% ուրեմն եկամտահարկի շեմ։ Դրանից հետո նաև ունենք նոր մուտք գործող աշխատաշուկան, նոր մուտք գործող ուրեմն աշխատակիցների մասով կրկին արդեն 20% եկամտահարկի 50%-ի չափով վերադարձ ընկերություններին, այս պետական աջակցության ծրագիրը ևս ավարտվում է տարեվերջին, և վերջին ամիսների ընթացքում մենք քննարկում էինք հնարավորությունները, թե ինչպես կարող է կառավարությունը առաջարկել ինստիտուցիոնալ լուծում ընդհանրապես բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտը զարգացնելու և դրանում իր համար հռչակված, ռազմավարական հռչակված և առաջնահերթություն համարվող ուղություններով ներդրում կատարելու, միևնույն ժամանակ նկատի ունենալով, որ անհրաժեշտ է առաջարկել ավելի երկարաժամկետ ծրագիր, պետական աջակցության ծրագիր, որը նաև կանխատեսելիություն և կայունություն պետք է ապահովեր ընդհանրապես ոլորտի զարգացման քաղաքականության համատեքստում։ Մենք առաջարկում ենք ուրեմն պետական աջակցության մի համապարփակ մեր ընկալմամբ մեծ փաթեթ 7 տարիների համար, մինչև 32 թվականը։ Ըստ էության դրանում մի քանի գործիքակազմ ենք դրել, բայց մինչ դրան անդրադառնալ ընդհանուր շատ հակիրճ կուզեմ ասել, թե ինչ խնդիր ենք ուզում լուծել։ 2021-26 թվականների կառավարության ծրագրում արդեն իսկ ամրագրված է, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտը տնտեսության առաջնային ուղություններից մեկն է, իբրև տնտեսության համար տնտեսական աճ ապահովող, ինչպես նաև բարձրաժեք արտադրողականության աճ գեներացնող ուղություններից մեկը։ Եվ հետևաբար մեզ համար շատ կարևոր է, թե այս ոլորտը զարգացնելու, ինչպես նաև գիտահետազոտական աշխատանքները մեր երկրում խթանելու և մեր երկրի ներսում նորարարությունը խթանելու և երկրի ներսում նոր ապրանքների, պրոդուկտների ստեղծումը խթանելու նպատակով նոր փաթեթ առաջարկել, և այստեղ ըստ էության մենք նոր պետական աջակցության գործիքակազմը և գործիքակազմ և հարկային արտոնությունների նոր շրջանակ ենք առաջարկում ոլորտի զարգացման համար ստեղծելու առավել բարենպաստ պայմաններ։ Մենք առաջին ուղղությունը, որ առաջարկում ենք ոլորտի տեխնոլոգիական համայնքի ընկերություններին, ըստ էության խթանում ենք առաջին ուղղությամբ նոր աշխատակիցների մուտքը տեխնոլոգիական համայնք։ Այստեղ մենք մտադիր ենք մինչև 30 հոգանոց փաստորեն ստարտափներին առաջարկել 100% վերադարձ եկամտահարկի աշխատաշուկա նոր մուտք գործող աշխատակիցների մասով։ Սա նշանակում է, որ մենք խրախուսում ենք ընկերություններին ստեղծել նոր աշխատատեղեր, հիմնականում սա վերաբերում է բուհերի հետ համագործակցությանը, ինչպես նաև այն աշխատակիցների, որոնք նախկինում երբևէ տեխնոլոգիական ոլորտում ներգրավված չեն եղել։ Ինչու ենք այս գործիքը առաջարկում ընկերություններին, որովհետև հավատացած ենք, որ
թե տնտեսության կառուցվածքի տրամաբանություններից ելնելով եւ հաշվի առնելով ընդհանրապես սահմանափակ ռեսուրսները աշխատուժի, հարկավոր է կոնկրետ գործիքներ ներդնել, խրախուսելու հենց բարձրաժեք արտադրողականության աճ ապահովող ուղղություններ ներգրավելու այս աշխատակիցներին, եւ հենց բացառապես սրանով է պայմանավորված այս գործիքակազմը, որ առաջարկվում է եւ ստարտափներին եւ նաեւ 31 եւ ավելի աշխատակիցներ ունեցող ընկերություններին նոր աշխատակիցներ շուկա մուտք գործելու պարագայում արդեն 50%-ի վերադարձել լինելու եկամտահարկից։ Երկրորդ ուղղությունը վերաբերում է աշխատանքային միգրանտներին։ Մենք հատկապես վերջին տարիներին ականատես ենք լինում, թե ինչպես են տարբեր երկրներ փորձում հարմարեցնել իրենց երկրների ներքին օրենսդրությունները, ճկուն գործիքակազմեր առաջարկելով աշխատանքային միգրանտների համար, փորձելով այդ գլոբալ մրցակցության մեջ բավական այսպես ագրեսիվ քաղաքականություններ վարել, իրենց կողմ ներքաշելով, ներգրավելով այդ մասնագիտական բարձր որակավորում ունեցող աշխատուժը։ Եվ մենք մտադիր ենք ուրեմն այն ընկերություններին, որոնք կներգրավեն աշխատանքային միգրանտների տեխնոլոգիական համայնքում եկամտահարկի 50%-ի վերադարձ ապահովել, սրանով փաստորեն խրախուսելով ընկերություններին միջազգային շուկաներում գործունեություն իրականացնող ՏՏ ոլորտի և բարձր տեխնոլոգիական ոլորտի աշխատակիցներին ներգրավելու դեպի հայաստանյան ընկերություններ, սրանով բարձրացնելով ըստ էության մասնագիտական կարողունակությունները մեր ներքին շուկայում, ապահովելով աշխատանքի նոր մշակույթ, ինչպես նաև տեխնոլոգիական տրանսֆեր իրականացնելու դեպի Հայաստան։ Երրորդ ուղղությունը վերաբերում է կրթությանը։ Մենք առաջարկում ենք ուրեմն նոր գործիքակազմ խրախուսելու ընկերություններին արդեն իսկ իրենց ընկերություններում ներգրավված մասնագետների համար վերապատրաստման ծրագրեր իրականացնելով, եւ մտադիր ենք ուրեմն փոքր ընկերությունների, ստարտափ ընկերությունների համար վերադարձնել 1-ամսյակի համար 50% եկամտահարկ, իսկ խոշոր 31 եւ ավելի աշխատակից ունեցող ընկերությունների համար 25%։ Նաեւ ստարտափների համար մենք առաջարկում ենք ուրեմն այն կրթական ծրագրերը, որոնք որ ըստ էության ենթադրում են այլ երկրների կոնկրետ արդեն ապագայում մշակվող կարգերով սահմանված բուհերում տարատեսակ ոչ ֆորմալ կրթական ծրագրերով անցնել, ճանապարհորդության ծախսերի 70%-ի փոխհատուցում, բայց որը չի կարող գերազանցել 2 միլիոն դրամը։ Հաջորդ ուղղությունը, որը մեզ համար, մեր քաղաքականությունների եւ ռազմավարական ծրագրերի տեսանկյունից թերևս ամենակարևորն է, դա գիտահետազոտական աշխատանքների խթանում է նույն ինքը առնդին։ Այստեղ մենք մի շարք ուրեմն առաջարկներ ունենք ընկերություններին, բայց նախ եւ առաջ մենք սահմանում ենք, որ ընդհանրապես տնտեսության համար, ոչ միայն տեխնոլոգիական ոլորտի, առհասարակ տնտեսության համար բոլոր այն ընկերությունները, որոնք կանեն գիտահետազոտական աշխատանքներ, այնտեղ ներգրավված աշխատակիցների եկամտահարկը 20-ից կսահմանվի 10%։ Սա նշանակում է, որ ոչ թե տվյալ պարագայում, եթե նախորդ պարագայում մենք մտադիր ենք ընկերություններին, ուրեմն ընկերությունների համար կատարել այս ներդրումները պետական աջակցության տեսքով, այստեղ ուղղակի սահմանվում է նոր դրույքաչափ 20-ից սահմանելով 10%։ Ինչու եմ ես սա համարում, մենք ընդհանրապես սա հարճակել մեզ համար ռազմավարական ուղղություն, որովհետև մեր ընկալմամբ Հայաստանը ծառայություններ մատուցող ընկերությունից պետք է պրոդուկտներ մատուցող, մատակարող եւ աշխարհին միջազգային շուկաներին առաջարկող երկիր դառնա, որովհետև պարզ ճշմարտություն է, եւ սա արդեն իսկ աշխարհում վաղուց ընդունված կանոն է, որ եթե դու ցանկանում ես ունենալ նոր արարություն, ինովացիա եւ այդ հիմնարար հետազոտությունից մինչեւ փորձանմուշ
այդ ողջ արժեշտան մաքսիմալ երկարացնես քո երկրի ներսում, ինչպես նաև լոկալ տեխնոլոգիաները զարգացնես, ապա այստեղ անխուսափելիորեն խոսքը գնում է հենց R&D-ին խրախուսելու համար, եւ մեր պետությունը աստեղության առաջարկում է մի շարք գործիքներ այն ընկերությունների համար, որոնք մտադիր են ինովացիա բերել իրենց հետ, ինովացիայի արդյունքում ստանալ նոր պրոդուկտներ և սրանով նաև կրկին նպաստել բարձրաժեք արտադրողականության աճ գեներացնող ուղղությունների զարգացմանը։ Բացի այդ, առաջարկվում է այս նախագծով շրջանառության հարկը 5%-ից հասցնել 2%-ի։ Մենք նաև զուգահեռ այս նախագծին շրջանառել ենք, բայց այս նույն տրամաբանության մեջ մենք նաև դիտարկում ենք կուտակային կենսաթոշակային մասին օրենքում որոշակի փոփոխություններ անել աշխատանքային միգրանտների համար պարտադիր համարվող կուտակային ուրեմն կենսաթոշակի վճարները դարձնելով կամավոր, ինչպես նաև մենք մտադիր ենք շահութահարկի մասով եւս մի քանի առաջարկներ անել ընկերություններին, մասնավորապես ըստերության առաջարկվում է անել հետևյալ փոփոխությունը, ձեր ցուցտվությամբ սա պետք է ընթերցեմ։ Մասնավորապես մասնագիտական խրախուսելու մասնագիտական աշխատանք կատարող անձնակազմի ներգրավումը տեխնոլոգիական ընկերություններին, մենք մտադիր ենք աշխատավարձի 200%-ի չափով շահութահարկով հարկման նպատակով համախառն եկամուտը հավելյալ նվազեցնելու հնարավորություն նախատեսել, բայց որը չի կարող գերազանցել ընդհանուր հարկման բազայի 50%-ը։ Սա նշանակում է, որ կախված այն հանգամանքից, թե տեխնոլոգիական ընկերությունները իրենց ծախսային մասում որքան կկազմի մասնագիտական աշխատակիցների աշխատավարձը, ընդհուպ մինչև 50%-ով շահութահարկը կարող է նվազեցվել։ Հաջորդը, որ առաջարկում ենք, դա հարկային տարվա ընթացքում փոքր ընկերությունների համար, հիմնականում ստարտափների համար, որոնք գրանտներ են ստանում, այդ գրանտներից շահութահարկը հարկել ոչ թե այն տարում, երբ նրանք ստացել, այլ այն տարում, երբ դա գրանցվում է կամ ձևակերպվում է որպես ծախս։ Հարգելի գործընկերներ, սրանք այն հիմնական փոփոխություններն են, որ այս օրենսդրական ուրեմն նախագծերով առաջարկվում է իրականացնել, և առաջարկում եմ հաստատել նախագծը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, ես ձեր խոսքին կլրացնեի մեկ կետ այն առնչությամբ, որ դուք նշեցիք, որ վերապատրաստման ծրագրերին ուղղվող ներդրումներն ենք միայն դիտարկում որպես կրթության վերաբերող ծախս, սակայն ոչ պակաս կարևոր է առաջին բաղադրիչը, որը նույնպես կրթական նշանակություն ունի, երբ նոր ավարտ շրջանավարտները, ուսանողները բուհերից գալիս են դեպի աշխատանքի մասնագիտացված կազմակերպություններ, այնտեղ հատկապես առաջին տարիները, այն տարիներն են, երբ կազմակերպությունը որքան որ աշխատանքի առաջարկում, աշխատանքի հնարավորություն են ձեռում, ոչ պակաս նաև աշխատանքային փորձառություն է փոխանցում, որը և կրթական է, և նաև աշխատանքային հմտությունների դաշտում է, դա է նաև պատճառը, որ մենք ձեզ հետ քննարկումների արդյունքում շատ ենք կարևորել, որ այն աշխատակիցները, ովքեր առաջին 3 տարիների ընթացքում նման կազմակերպություններում աշխատանքի կանցնեն, նրանք ունենան պետության աջակցությունը եկամտային հարկի վերադարձի ձևով, ինչը կխթանի, որ կազմակերպությունները նոր մուտք գործող աշխատակիցներին ավելի համարձակ ձևով և ավելի հարմարավետ պայմաններով վերցնեն աշխատանքի։ Եվ եթե ամփոփելու լինենք, ապա ըստ էության ձեր կողմից 2 փաթեթով առաջարկված փոփոխությունները, որոնց մի մասը ունի ծախսային աջակցության բովանդակություն, այսինքն յուրաքանչյուր երամսյակի արդյունքներով կառավարության կողմից նախատեսված հաստատված կարգով վճարված եկամտային հարկի գումարները կվերադարձվեն կազմակերպություններին, դա մի քանի բաղադրիչներով թույլ է տալիս, որ փաստացի բարձր տեխնոլոգիաների ոլորտում, ինչպես նաև գիտական մշակումներ իրականացնող կազմակերպություններում, եկամտային հարկի դրույքաչափը գործող 20%-ից նվազեցվի մինչև 10%, այսինքն կիսով չափ նվազեցման իրավունք ստանան, և դա թույլ է տալիս նաև, որ այդ ոլորտում գործող կազմակերպությունները փաստացի
գործող 18% շահութարկի փոխարեն վճարեն 9% շահութարկ, որոնք շատ էական փոփոխություններ են այս կազմակերպությունների գործնական միջավայրի տեսանկյունից։ Եվ նաև գիտեմ, որ դուք երկար քննարկումներ եք ունեցել մասնագիտական համայնքը ներկայացնող, ոլորտը ներկայացնող կազմակերպությունների հետ, որոնցից վերջին օրերը առաջ կցանկանայի պարզաբանեք նաև, թե կան արդյոք հարցեր, որոնք դեռևս համայնքում առկա են և պահանջում են, որ կառավարությունը ազգային ժողովում քննարկումների ժամանակ նաև ազգային ժողովի մեր գործընկերների հետ ուշադրություն դարձնի այդ հարցերին։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ։ Այո, ինչպես նշեցիք, մենք հանդիպել ենք հիմնական տեխնոլոգիական համայնքի մասնագիտական ասոցիացիաների հետ, ներկայացրել ենք օրենքի նախագծի էությունը։ Հիմնականում կարող եմ ասել, որ կա փոխըմբռնում ռազմավարական նախագծերի և դրանցում ներդրումների մասով։ Իհարկե մի շարք դիտարկումներ հնչել են և մենք մեր պատրաստակամությունը բնականաբար հայտնել ենք, որ ազգային ժողովում թե առաջին ընթերցման ընթացքում, թե առաջինից երկրորդ ընթերցումների այդ ժամանակահատվածում մենք պատրաստակամ ենք դիտարկել այդ փոփոխությունները ազգային ժողովի գործընկերների հետ, մասնավորապես սկսած այն, որ նոր աշխատակիցների մասով այս նախագծում սահմանված է մինչև 30 տարեկան, ուրեմն մասնագետների համար նախատեսել այս կարգավորումը, որ կա առաջարկ ընդհանրապես տարիքային շեմը հանել։ Պետք է ասեմ, որ ըստ էության մեզ համար շատ տրամաբանական է այն իմաստով, որ եթե մենք բացի ուսանողներին անմիջապես տեխնոլոգիական ոլորտ ներգրավելը նաև այս նախագծով դիտարկում ենք այլ ոլորտներում ներգրավվածություն ունեցող աշխատակիցների մասնագիտական վերապրոֆիլավորում, ապա այստեղ համարում ենք, որ տարիքային շեմը ըստ էության էֆեկտիվ չէ սահմանել, պարզապես մենք այս օրինակ որոշակի սահմանափակումներ դրել ենք նախ և առաջ անընդհատ մեր մտքում ունենալով ռեսուրսների սահմանափակ լինելը։ Սակայն չեմ բացառում, որ ազգային ժողովում հավելյալ հաշվարկներ իրականացնելուց հետո և ազգային ժողովի և ֆինանսների նախարարության գործընկերների հետ մենք այս օրինակ որոշակի դրույթներ կարող ենք վերանայել։ Առաջարկ եղել է նաև շրջանառության հարկի հետ կապված 0%-ը ընդհանրապես որևէ 0% սահմանելու հետ կապված և մի շարք այս օրինակ առաջարկներ, որոնք կդժվարանան որակել որպես հիմնարար փոփոխություններ, այսինքն պահպանելով օրենսդրական նախաձեռնության հիմնական բովանդակությունը և փիլիսոփայությունը, այո, առանձին դրույթներ կան, որոնք կարող ենք լավարկել միանշանակ ազգային ժողովի քննարկումներում, բայց կրկին նաև տեխնոլոգիական համայնքի գործընկերներին մենք մշտապես ասել ենք, որ դրանց տակ պետք է հստակ հաշվարկներ լինեն, որ նաև կանխատեսելու դարձնեն այս ողջ պրոցեսը նաև բյուջետավորման իմաստով, որտեղ ինչպես դուք նշեցիք, նաև կոնկրետ ծախսային հատված կա, մենք 2025 թվականի բյուջեում նախատեսել ենք շուրջ 30 միլիարդ դրամ այս ռազմավարական ծրագրի իրագործման համար և յուրաքանչյուր փոփոխություն նաև պետք է ենթադրի վերահաշվարկ այս իմաստով։ Բացի այդ, նաև շատ կարևոր է ըստ էության մենք, եթե այսպես ասենք, բավականին հարուստ մենյու ենք առաջարկում ընկերություններին և սա նաև բարդացնում է այս գործընթացի կազմակերպման և իմպլեմենտացիայի աշխատանքը։ Սա գրագետ և կանխատեսելի ձևով իրագործելու համար մենք նախատեսում ենք թվային հարթակ ստեղծել, որը և կնվազեցնի բյուրոկրատական որոշակի ստեղծական պրոցեսներ, շատ ավելի կհեշտացնի նաև կառավարության աշխատանքները։ Մենք նախագծով սահմանել ենք 2025 թվականի հուլիսի 1-ը իբրև վերջնաժամկետ թվային հարթակը գործարկելու, մինչ այդ եթե առաջին եռամսյակի համար նախատեսված գումարները վերադարձնելու այդ ողջ ընթացքում թվային հարթակը չներդրվի, ապա կառավարություն և լիազոր մարմինը կիրականացնի այդ աշխատանքները, բայց իհարկե մենք մեր առջև խնդիր ենք դրել դեռևս առաջին եռամսյակում հնարավորինս արագացնել պրոցեսները այդ հարթակը ունենալու թվային լուծումներով, որը բնականաբար կհեշտացնի ընդհանրապես այս պրոցեսները և մեր և մասնագիտական համայնքի և տեխնոլոգիական ընկերությունների կյանքը։ Շնորհակալություն, պարոն Հարապետյան, ես մեկ պարզաբանում եմ ուզում դրասնել,
Դուք նշեցիք իհարկե ձեր խոսքում, որ այս փաթեթը ունի կիրառության ժամկետ եւ դա 7 տարի եւ հայտարարում է նախապես։ Սա հատկապես կարեւոր է այն տեսանկյունից, որ մեր աջակցության զգալի մասը ունի ծասային բնույթ, իսկ ծասային ծրագրերը հաստատում են յուրաքանչյուր տարվա պետական բյուջեի մասն օրենքով։ Այդ ժամկետային սահմանափակումը կառավարությունը այս փաթեթով առաջարկում է հատկապես այն պատճառով, որ որոշակիություն լինի բիզնեսի համար, այսինքն բիզնեսը վստահ լինի, որ չնայած այն հանգամանքին, որ մենք ունենք ծախսային աջակցության բաղադրիչներ եւ նրանք յուրաքանչյուր տարվա պետական բյուջեի մասն օրենքով են հաստատվելու, սակայն սա հաջորդ 7 տարիների համար երաշխավորված աջակցություն է, ինչը նշանակում է, որ իրենք կարող են երկարաժամկետ պլանավորում իրականացնել, այսինքն մենք սովորաբար երբ ենք դժվարանում, երբ մենք յուրաքանչյուր տարվա աջակցության ծրագիրը հաստատում ենք այդ տարվա բյուջեով եւ կա ռիսկ կամ մտավախություն, որ յուրաքանչյուր հաջորդ տարում այդ ծրագիրը կարող է վերահաստատվել կամ չվերահաստատվել։ Այս դեպքում մենք ասում ենք, որ հաջորդ 7 տարիների համար այս ծրագիրը փոփոխության ենթակա չի լինելու եւ այն աջակցության փաթեթը, որ հիմա առաջարկվում է, լինելու է կայուն, առնվազն ծավալով, որ ծավալով, որ մենք հիմա առաջարկում ենք հաստատել։ Խնդրեմ։ Ընդհանրապես մեկ շտկմամբ, որ մենք ասում ենք, որ եթե ծրագիրը փոփոխության ենթարկվի, այն միտված կլինի լավարկելու այդ ծրագիրը, որովհետև մենք հավատացած ենք, որ երբ մենք գրագետ կերպով կարողանանք այդ պետական աջակցությունը իրականացնել, այն իր ազդեցություն ունենալու ընդհանրապես ոլորտի զարգացմանը, եթե այսօր ոլորտում տարբեր հաշվարկներով 54,000 աշխատակից է ներգրաված, սա նշանակում է, որ խրախուսելով այսպիսի խթանող գործիքակազմ ներդնելու պարագայում տարիների ընթացքում այս թիվը պետք է մեծանա, ինչպես նաև մենք հավատացած ենք, որ եթե այսօր ընդհանրապես շրջանառությունը 2023-ին գերազանցել է 830 միլիարդը, բնականաբար այս օրինակ ծրագրերի ներդրման պարագայում այն շատ ավելի մեծ գումար է կազմելու եւ ավելի մեծ ազդեցություն է ունենալու ՀՆԱ-ի վրա, այս իմաստով սա նշանակում է, որ կառավարությունը տարիների ընթացքում կարող է նաև դիտարկել, նաև բխեցնելով նոր ընդունվելիք ռազմավարական փաստաթղթից առանձին ուղղությունների մեջ ռազմավարական ներդրումներ կատարելու հավանականությունը, դրանք կլինեն ենթակառուցվածքների տեսքով թե այլ ծրագրերով, իհարկե ժամանակի ընթացքում կքննարկենք, բայց այո, սա այն նվազագույնն է, որը 7 տարվա համար կայունություն է խոստանում համայնքին եւ այդ միջավայրին, եւ սա նաեւ շատ կարեւոր է ոչ միայն տեղական ընկերությունների համար, այլ վերազգային ընկերություններին Հայաստան ավելի ու ավելի ներգրավելու իմաստով։ Պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ես պետք է ասեմ, որ կայունությունը չափազանց կարևոր է նման որոշումներ կայացնելու, ինչպես արդեն իսկ գոյություն ունեցող Հայաստանում գործունեություն ծավալող օրինակ ինժեներական ընկերությունների համար մեծացնելու ներդրումները եւ ավելի ու ավելի մեծ ներդրումներ կատարելու օրինակ R&D-ի իմաստով, ինչպես նաեւ արդեն նոր ընկերությունների multinational կորպորացիաների Հայաստան ներգրավելու իմաստով։ Սա մի փաստաթուղթ է, որ կառավարության ցանկացած պաշտոնյա ստեյության կարող է նաեւ իր միջազգային գործընկերների հետ աշխատանքներում ներկայացնել, իբրև Հայաստանը իսկապես տեխնոլոգիական հաբ դառնալու ձգտող երկիր, որը առնվազն 7 տարվա կոնկրետ կանխատեսելի ծրագիր է առաջարկում վերազգային ընկերությունների։ Շնորհակալություն, պարոն Հարապետյան, հարգելի գործընկերներ, հարցեր, դիտարկումներ, Տիկին Անդրեասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, պարոն Հարապետյանը իր խոսքում եւ դուք էլ պարոն փոխվարչապետ մի քանի անգամ ընդգծեցիք այն կապը, որ այս նախագիծը ունի կրթության եւ գիտության նաեւ ոլորտի զարգացման տրամաբանության տեսանկյունից, եւ ես կուզեի մի քանի կարճ դիտարկում անել այս ուղղությամբ։ Իրոք տեխնոլոգիական զարգացման մասին խոսելիս մենք առաջին հերթին շղթայի մասին ենք խոսում, որը սկսվում է կրթությունից, այնուհետև արդեն հետազոտական գործընթացներից ճանապարհ է բացում դեպի արտադրություն, եւ շատ կարեւորում եմ, որ այս աշխատանքները սինխրոնացված են,
բոլորովին պատահական չի, որ թերևս տեխնոլոգիական համայնքը կրթական համակարգի հետ ամենաակտիվ աշխատող ուղություններից մեկն է։ Բավարար է միայն նշել այն փաստը, որ այսօր մենք դպրոցներում ունենք արհեստական բանականության երկու դասընթացներ, որոնք երկուսն էլ ներդրվել են հենց մասնավորի հետ համագործակցության, իրենց նախաձեռնողականության և համատեղ աշխատանքի շնորհիվ։ Հետևաբար մենք կարևորում ենք, որ այս շեշտադրումները առաջարկվող փաթեթում միայն ավելի ընդլայնվելու և նաև համագործակցության նոր պոտենցիալ բացելու տեսանկյունից աշխատանքի տեղ են տալիս։ Երկրորդ կարևոր բանը, որ պիտի ասեմ, ակադեմիական քաղաք ծրագիրն է, որտեղ գիտեք, որ տեխնոլոգիական կլաստերը ունի առանցքային նշանակություն։ Մենք հենց այս շաբաթ ակադեմիական քաղաքի տեխնոլոգիական կլաստերի քննարկումներն էին իրականացնում ոլորտի շահագրգիռ բուհերի և գիտահետազոտական կազմակերպությունների հետ, և ակնհայտ է, որ ակադեմիական քաղաքում ստարտափերի ներկայացվածությունը, մասնավոր ընկերությունների ներկայացվածությունը պետք է լինի, և արդեն իսկ գլխավոր հատակագծի հայեցակարգով նախատեսված է, և ես հույս ունեմ, որ այս համատեղ աշխատանքի ընթացքում մենք նաև ավելի ակտիվ կներգրավենք մասնավոր ոլորտին նաև ակադեմիական քաղաքի տեխնոլոգիական կլաստերի քննարկման գործընթացում, հասկանալով նաև նրանց պատկերացումները և պատկերացնելով, թե ինչպես դա պետք է արտացոլվի մեր հետագա աշխատանքներում։ Եվ վերջին դիտարկումը, որ կուզեի անել, արդեն վերաբերում է գիտության և հետազոտության զարգացմանը։ Շատ կարևոր եմ համարում, որ օրենսդրական նախաձեռնությունը խթանելու է մասնավոր ընկերություններին ավելի ակտիվ աշխատել այս ուղղություններով։ Սա նաև մեր ձգտումն է, որտեղ մենք բոլորովին չենք կարծում, որ գիտությունը և հետազոտությունը միայն պետության և բացառապես պետության մենաշնորն է, և պիտի ավելի աջակցող ու խրախուսող լինենք, որպեսզի մասնավոր ոլորտը հետազոտության մեջ ավելի ակտիվ ներգրավի։ Առաջիկայում մենք գիտության ռազմավարության նախագիծը պիտի ներկայացնենք, և այստեղ պետք է խնդրեմ, որ սինխրոնացված աշխատենք, մասնավորապես վերջին տարիներին, որ գիտության ոլորտի ֆինանսավորումը էապես ավելացել է, մենք ունենք առանձին գործիքակազմեր, որոնք ուղղված են հետազոտական դրամաշնորների հենց կիրառական նշանակության պրոյեկտների մասով, և այստեղ կարծում եմ միասին պետք է փորձենք հասկանալ, թե մենք որ գործիքակազմով ինչպիսի թիրախներ ունենք և ինչպես ենք հասցեագրում, որպեսզի արդյունքներն ու ռեսուրսների օգտագործումն էլ այդ իմաստով ավելի արդյունավետ լինի։ Բայց ընդհանուր առմամբ կուզեի մեր կողմից ևս մեկ անգամ փաթեթի կարևորությունը շեշտել և վստահ լինել, որ սրա ազդեցությունը լինելու է ոչ միայն բուն տեխնոլոգիական համայնքի զարգացման, այլ նաև հարակից ազդեցություններ է թողնելու կրթության ոլորտի և նաև հետազոտական գործընթացների բարելավման վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, այլ դիտարկումներ, պարոն Հովհաննիսյան, խնդրեմ։ Պարոն Խաչատրյան, գործընկերներս արդեն խոսեցին այս հարցի հետ կապված, բայց կուզենայի նշել, որ կառավարության ծրագրով մենք նպատակ ունենք չեղարկել գործող հարկային արտոնությունները և նոր հարկային արտոնություններ չտալ։ Եվ այս առումով կուզենայի ասել, որ մենք այս նախագիծը կառուցել ենք այնպես, որ սա հարկային արտոնություն չի, այլ սա աջակցություն է ոլորտին, և ըստ էության ոչ թե մենք եկամտահարկը 20%-ից իջեցնում ենք 10%-ի, այլ մենք մեր տնտեսվարողներին ասում ենք, որ եթե դուք ներդրումներ կատարեք կրթության մեջ, ապա մենք կվճարենք այդ չափով ձեր աշխատակիցների կրթության ծախսը։ Եվ շատ լավ է, որ նաև կառավարության ծրագրով այդպես նախանշված, որ մենք փորձելու ենք ոչ թե հարկային արտոնություններ տալով, այլ ֆիսկալ գործիքներով աջակցել այս կամ այն ոլորտի զարգացմանը, և այս իմաստով են ամբողջ գումարը, որը մենք նախատեսել ենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության բյուջեով, այդ ամբողջը կարող ենք համարել կրթության վրա ծախսվող գումարներ, և սա կարևոր է նաև այն առումով, որ ծախսային ծրագրերը գնահատելը, դրանց արդյունավետությունը ժամանակ առ ժամանակ վերադառնալը շատ ավելի հեշտ է մեզ համար, և շատ ավելի հաճախ ենք իրականացնում, քան այն արտոնությունները, որ այս կամ այն ուղղությամբ տալիս ենք հարկային առումով, որոնք երբեմն տալիս ենք այդ արտոնությունները, և հետո երկար ժամանակ չենք անդրադառնում, արդյոք այդ արտոնությունը օգնեց հասնելու այն նպատակներին, որը մենք ունենք, և ես կարծում եմ, որ մենք
մեկ տարի հետո առնվազն կվերադառնանք այս հարցին հասկանալու արդյոք, որտեղ մեր նպատակը նա է, որ այն ներդրումը, որը մենք իրականացնելու ենք այս ոլորտում, ինքը պետք է այնպիսի արդյունքներ տա, որ մենք կարողանանք ունենանք այնպիսի ոլորտ, որը շատ ավելի շատ հավելյալ արժեք է գեներացնում, քան այսօր, որպիսի փակի նաև այն ծախսերը, որը հանրությունը ունենալու է այս ոլորտում ներդրում անելու համար։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, այլ դիտարկումներ, հարգելի գործընկերներ։ Ես մեկ կարևոր նաև կետ եմ ուզում, որպես ամփոփում ավելացնել ասվածին, պարոն Հայրապետյան նշեց, որ ոլորտում 54,000 զբաղվածներ կան, և շատ կարևոր է, որ մենք այս աջակցության փաթեթը ընդունում ենք վերելքի փուլում։ Եթե մենք համեմատենք այս թիվը, այս ոլորտում զբաղվածների քանակը մարդկանց 2-3 տարի առաջ արձանագրված ցուցանիշների հետ, կտեսնենք, որ եղել է ավելի քան կրկնապատկում, նաև այն 830 միլիարդ դրամը, որ այս ոլորտի կազմակերպությունները որպես մատուցվող ծառայությունների և արտադրանքի արժեք արձանագրել են 2022 թվականին, սա նույնպես ավելի քան կրկնապատիկ ցուցանիշ է պատմական մեր նախորդ տարիների ցուցանիշների համեմատությամբ, և մենք այս աջակցությամբ նախ ուզում ենք վստահ լինել, որ առաջիկայում ոչ միայն կկայունացնենք այս բարձր ցուցանիշները, այլև հնարավորություն կընձեռենք, որ իրենք աճին նոր հորիզոններ արձանագրեն և գնան այդ ուղղությամբ։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ քվեարկել քննարկման ներկայացված նախագիծը, ովքեր են կողմ նախագծին դրական եզրակացություն տալու համար։ Շնորհակալություն, նախագիծը հաստատված է, և մենք պետք է հիմա քննարկենք օրակարգի 4-րդ հարցը, որը Հայաստանի Հանրապետության կառավարության